Հասկացի, ինքը քեզ չի սիրում։ Ճիշտ ես, ինքը իմ ներսն ա սիրում։ Չէ։ Դուրս է։ Վայ։ Մեջ ես։ Ի։ Բայց ախր ինչի՞ց ես վերցրել, որ ինձ չի սիրում։ Որովհետև աղբորը ասել ա, որ քեզ տպի, որ հեռու մնաս։ Եթե տպում ա, ուրեմն սիրում ա։ Ախպերը կարող ա, բայց ինքը չէ։ Պլան եմ մշակել, ոնց անեմ, որ ինձ սիրի։ Սրան ուզում եմ օպերացիա անեմ դեմքիս։ Ձև չի ինձ չսիրի, ոնց կարելի է ինձ չսիրել։ Այս դե լավ ա։ Էսին նվիրել եմ ծնունդին, ուղղակի տեղ էր գնում, չհասցրեց վերցնի։ Էս էլ նվիրել եմ մարտի 8-ին, ուղղակի էլի տեղ էր գնում, ինչ էր ավտոբուսի մոտ էր վազում, չհասցրեց վերցնի։ Էս Ռաֆո, չես հասկանում, որ չի ուզում նվերներդ վերցնի։ Կյանք, պրոստը ես եմ անհարմար պահերի տալի, անդադ շտապում ա, վազում ա այն կողմ, ինչ չեմ հասկանում։ Նայ, շատ յուրահատուկ նվեր ա, նայ, հետն էլ սենց կուլոն կա, էլի ձեռքի աշխատանք ա։ Էս էլ ուզում եմ նվիրեմ, չի։ Ռաֆ, հաստատ չի վերցնելու նորից։ Ճիշտ ես, նա всякий կտավ ջուլերին կասեմ, որ իմ անունը չտա, կվերցնի տենց հաստատ։ Հիմա էս էլ դե տատին էր մահացել, տես նվիրեցի։ Ու նորից չի վերցրել, չէ՞։ Դաժե խփեց, բայց դե եթե խփում ա, ոնց հասկացանք, սիրում ա։